Yes, beladenim. Yes, I saw Jessica Budman. Tell me in today's on tank. Antoine, this end is very poking each hand as the tagor to tune. I said, oh, I'm sorry. Because we'll make what you got to make. This kid don't make stretching wash the wash on the dirty pera. For busy tatter on that snake potation. Hey, don't make great omen or porting got on your busy poking each hand as the tagor to tune a neck. Հետո մենք տեղադրեցինք 3 նյութ փոքրիկ իշխանից, առաջինում 167 կոմեն, երկրորդում 99, երրորդում 16. Նշեմ նաև, որ մենք դիտել ենք Antoine de Saint-Exupéry փոքրիկ իշխանի ստեղծագործությունը Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնում. Դե ինչ, այսքանը, հուսով եմ ձեզ հետաքրքիր էր, մեզ էլ ուսուցիչներին էլ և ծնողներին էլ. Լսենք իմ կարծիքը. Երբ որ ես դեռ փոքրիկ իշխանը ստեղծագործությունը չէի կարդացել, ինձ թվում էր, թե թույլ, անհարմար, վատ ստեղծագործություն էր, բայց հետո երբ որ ես կարդացի և ավարտեցի, շատ սիրուն ստեղծագործություն էր ինքը, ու նշան նաև, որ ինքը փիլիսոփայություն էր ավելի շատ, ու որ մենք Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնում դիտեցինք այդ ամենը, ինքը համ ծիծաղելի էր, համ էլ քիչ հուզիչ։ Դե ինչ, այսքանը, ստեսություն ես։